Հայաստանում այսօրերին ծավալված հակ նիկոտինային արշավը հասել է Նյու Յորք։ ՄԱԿ-ի կենտրոնակայանում հայ արվեստագետները ծխելու դեմ միջոցառում են կազմակերպել։ Նկարիչ Մհեր Խաչատրյանը, որը պապի հորդորով երբեք չի ծխել, իր կյանքը և կտավները նվիրել է հակածխախոտային պայքարին։ Ծխելը ինքնասպանություն է, խորագրով աշխատանքները ցուցադրվել են ՄԱԿ-ի գրասենյակում։ Միջոցառմանը մասնակցել են Մադագասկարի դեսպանը, որը Նյու Յորքյան ձեռնարկի կազմակերպիչներից էր, նաև ամերիկացի քաղաքական գործիչներ և հայ հոգևորականներ։ Առաջարկում եմ դիտել մեր ռեպորտաժը։ Մալբորոյի ծխախոտը գովազդող ամերիկացի դերասան Քովբոյ Ուեյն Մակլարենը մահացավ քաղցկեղից ու կյանքի վերջում զղջալով, որ սիգարետ է գովազդել, պատգամեց, որ մարդիկ չծխեն։ Նյու Յորքում նիկոտինի դեմ պայքարի թեմայով նկարների ցուցահանդեսի ժամանակ հիշեցրել է մեր հայրենակից նկարիչ Մհեր Խաչատրյանը։ Նա Հայաստանից է, փոքր տարիքից է նկարում ու բոլոր կտավները ծխախոտի դեմ են ուղղված։ Հայ նկարչի ջութակահար Նունե Մելիքի, երգիչ Սուրեն Ավոյանի և Մադագասկարի առաքելության նախաձեռնությամբ ՄԱԿ-ի կենտրոնակայանում կազմակերպված ձեռնարկին ներկային առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարի տեղակալը, դեսպաններ, քաղաքական գործիչներ և հոգևորականներ։ Մադագասկարի դեսպանը ներկայացրեց իր կղզում նիկոտինի չարաշահման մասին վիճակագրական տվյալները։ Այնտեղ տղամարդկանց կեսն ու կանանց 1/5-ը նիկոտին են գործածում։ Նկարիչ Մհեր Խաչատրյանի տվյալներով աշխարհում ամեն տարի ծխախոտից մահանում է 7 միլիոն մարդ։ Նահանգներում այդ ցուցանիշը 443,000 է, Հայաստանում մոտ 5,000։ Հետաքրքրական զուգադիպությամբ այս նույն օրերին Երևանում հակածխախոտային ակտիվ արշավ է ծավալել առողջապահության նորանշանակ նախարարը։ Հայաստանում վճռել են արգելեր հանրային վայրերում ծխելը, դա կարևոր է, որովհետև ասել, որ մարդը պետք է ազատություն ունենա որոշել, թե երբ ծխի, անհիմն է, քաղաքացին ենթակա է ծխախոտի գովազդի ազդեցությանը, ինչին գումարվում է առողջությանը հասցվող վնասի մասին տեղեկատվության սակավությունը, դրա հետևանքով շատերն են, հատկապես երիտասարդ տարիքում, գայթակղվում ծխախոտով։ Սա մեր այս թողարկման վերջին տեսանյութն էր, ես ձեզ հաճելի երեկո եմ մաղթում, կհանդիպենք վաղը նույն ժամին, ցտեսություն։